Քանի եթերը չի սկսվել, ուզում եմ, որ մի հատ արագ մեկնաբանություններում գրեք, թե ով ինչ երազ է տեսել, ովում է տեսել, ինչ է կարել գիշերը քնած դե արդում։ Մենք իհարկե եթերի ընթացքում դրա մասին խոսելու ենք, բայց մեզ շատ հետաքրքիր են ձեր կարծիքները, թե ինչպես եք այսօր առավոտյան արթնացել։ Հայկ, օրինակ դու ամուսնացած ես, մի խոսքով ովքեր որ կերել են, մենք ուզում ենք, որ ասեք, թե դուք ում եք տեսել ձեր երազում, որ հետո քննարկենք դա։ Ինձ էլ հետաքրքիր է, դու ինչ ես կերել գիշերը, որ առավոտ շուտ այսքան էներգիա ունես, ժպիտ ունես, ուս ես լավ։ Արդյոք կա՞ թեմ խմել ես, Հայկ։ Դրական ես դրամատրված։ Այսկապես միացեք մեզ քիչ հետո, մենք կլինենք եթերում, լավ ու հետաքրքիր տոնական եթեր ենք պատրաստել, սիրելիներս։ Գրեք մեկտաբանություններ, եղեք ակտիվ, սիրելի երիտասարդներ ենք մանավակ, որպեսզի մենք էլ ձեր շնորհիվ հիշենք մեր երիտասարդ դորերը, քանի որ մենք արդեն մի քիչ ավելի ավակ երիտասարդներ ենք։ Մի խոսքով, միացեք մեզ ու գրեք, թե տեսնեք գիշերը ձեզ հետ ինչ է կատարվել, ովքեր են ձեզ այցելել կամ չեն այցելել, չգիտեմ։ Ասում ենք ձեզ